Orva Shnorhavoranka alaver du khagakapet Karen Paremuzianits, orvagine vastakavorusutyuhi Mersi Damarandjan, inchpisin er kanants miamtsiagi yerkrord ore. Arogjapahutyan, arvesti, krtutyan yev mshakuyti volorti loretsi kanants ushadrutyan arzhanatsrel martsi ghekavare, tsagikner, shnoragalakrer u ayl nverner, yeghetsik seri nerkayatsutsichnerin. Marti 8-in tsmvats yev tsereri tan kanants anakankalen matutsel naev HHK-akannere. Gugarastemi arachnortə pahut shrjanum aitselel e mezavan u tashiri taratsashorjan khosel paki karavorutyan yev kanants deri masin. Tashiri taratsashorjani khagakayin yev gyughakan hamayinknerum avartvel e snendamaterki bashkman gortsentatsə, isk marti 10-its ayn kshaunakvi Stepanavani taratsashorjanum. Մոլորակլերատվականը շարունակում է ներկայացնել նոր մեծ բժշկական կենտրոնի մատուցած ծառայությունները, հերթական սենյակի հնարավորությունների մասին։ Մարզային եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակլերատվականը, բարև ձեզ։ 2015 թվականի ընթացքում աչքի ընկած և հաջողություններ գրանցած առողջապահության, արվեստի, կրթության և մշակույթի ոլորտի լորեցի կանանց ծաղիկներով, շնորհակալագրերով և այլ նվերներով պարգևատրել է մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզի ղեկավարի կողմից ուշադրության է արժանացել նաև իմ գործընկեր Անահիտ Կարապետյանը։ Տոնական միջոցառումը Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում է կայանում հենց Բաքում, առաջին ծաղկե փունջը կենտրոնի տնորենն է ստանում մարզի ղեկավարի կողմից։ Մարզպետն էլ շտապում է նկատել կանանց տոնը իզուր չէ գարնանը նշվում, եղանակն անգամ կնոջ կողմից է, իսկ արդեն կենտրոնի ներսում հրավիրվել են կրթության, մշակույթի, արվեստի, բժշկության բնագավառներում ակնառու ծառայություններ մատուցած 3 տասնյակից ավելի կանայք։ Նրան շնորհավորեց նաև գուգայած թեմի առաջնորդը, առաջնորդի հետ միասին աղոտ քնչեցրին առաստված, ապա սրբազան իր օրհնությունը հղեց հայ կանանց մաղթելով տոկոնություն, դժվարությունները հաղթահարելու, սիրված ու գնահատված լինելու երջանկություն ու նաև համբերատարություն։ Երկին են ասում, ես հասկանում եմ իմ մորը, մտաբերում եմ իմ մորը, որովհետև իմ մայրը թե կին է, թե մայրը, և մորս պատկերը տեղափոխում եմ ծեզանից յուրաքանչյուրին, և այդպես ձեզ ընկալում է, որպես իմ քույրերը, իմ մայրը, իմ տստրերը։ Առաջին ծնծաղիկներ ուսուցչուհուն առաջին մարտիության անակնկալը մայրիկին, հետո նաև կնոջը քույրերին, դուստրերին, նրանց ևս մեկ անգամ կարևորելու ու գնահատելու համար։ Կնոջ ներկայությունն իսկ դրականորեն փոխում է մթնոլորտը, բոլորին դարձնելով ավելի բարի ու հանդուրժող։ Ասպետը չի թաքցնում ամենամյա այս միջոցառմանը իր առանձնակի բարձր տրամադրությունը։ Մեկ անգամ ևս առիթ ես ունենում քո սրբություններին շնորհավորելու, առաջին հերթին մայրիկին շնորհավորելու, քույրիկին, կնոջը, սրանք այն զգացողություններն են, այս տոնը այն զգացողությունն է քեզ տալիս, որ փորձում ես ինքդ քեզ հոգուդ խորքում քեզ պարտադրել, որ տարվա ընթացքում այն մարդկանց, ովքեր այսօր այստեղ ներկա են, պետք է ցանկացած օրը դարձնես տոն իրենց համար, որովհետև իրենք արժանի են, որովհետև իրենց դերը և նշանակությունը մեր հասարակական քաղաքական կյանքում շատ մեծ է, որովհետև մեր պետության կայացման գործում էլ իրենց դերը չափազանց մեծ է, և այս առումով ուղղակի չգնահատել այս մարդկանց մեր կողմից ճիշտ չլինի։ Կանայք ամբողջ կյանքում մնում են որպես երեխաներ, այնպես ինչպես ուշադրություն են գնահատում սերն ու նվիրումը, այդպես գնահատել գիտեն միայն կանայք ու երեխաները, իսկ կնոջը գնահատելի ամենափոքր քայլն անգամ նրան անհնարինը ստեղծելու թե վեր կարող է տալ։ Անակնկալը մարզի ղեկավարից ոգևորել և հաճելիորեն զարմացրել էր լորեցի կանանց։ Անակնկալ հարգելի մարզպետի կողմից, որ վերջապես մշակույթի բնագավառի աշխատողներին այսպիսի ուշադրություն տվեց, և ցանկանում եմ, որ այսպիսի պահերը կանանց շատ-շատ պարգևեն, քանի որ կինը սպասում է այսպիսի պահերին։ Ուղղակի ուրախությանս չափ չկա, որ մեր մարզպետը կանանց գնահատում է և այսպես մեզ այսօր գնահատեց։ Կնոջ թակավորությունը քնքշության, նրբության ու հանդուրժողականության թակավորությունն է, այդ թակավորությունում մշտապես սիրո ու ջերմության մաղթանքով լորեցի կանայք մարզի ղեկավարի հետ բաժակ են բարձրացնում ու դարձյալ շնորհավորում կանանց միջազգային օրը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Շարունակում ենք թողարկումը։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակից հայտնում են, որ Տաշիրի տարածաշրջանի քաղաքային և գյուղական համայնքներում ավարտվել է սննդամթերքի բաշխման գործընթացը, իսկ մարտի 10-ից այն կշարունակվի Ստեփանավանի տարածաշրջանում, մեկնարկը կդրվի Գարգար և Պուշկինո համայնքներից։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի մատուցած ծառայությունները։ Հերթական սենյակի հնարավորությունների մասին կխոսի Սարգիս Քոքորյանը։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել Նորմետ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Այսօր խոսելու ենք նյարդաբանի կաբինետի մասին և միանգամից տեղեկացնենք, որ սա այն կաբինետներից է, որտեղ նյարդաբանի ծառայություններ է մատուցվում Երևանի Նորմետից Վանաձոր ժամանող լավագույն մասնագետի կողմից։ Ընդունելության օրը յուրաքանչյուր շաբաթ նյարդաբանի մոտ այցելելու համար ցանկալի է նախապես հերթագրվել զանգահարելով կամ այցելելով Նորմետ։ Նյարդաբան Ժորես Հարությունյանն ասում է, որ ինչպես Նորմետի մնացած կաբինետները, այնպես էլ նյարդաբանի կաբինետը հագեցած է անհրաժեշտ բոլոր սարքավորումներով, որը ևս օգնում է որակյալ ծառայություններ մատուցել։ Բավականին լավ հագեցված, շատ լավ, վերջին խոսքով գործիքային, ապարատուրային, լաբորատորիաները հագեցված և այստեղ Երևանում կարելի ասել համավարժեք ձևով օգտագործվում են։ Սպասարկում ենք բոլոր տարիքի քաղաքացիներին նևրոլոգիական ծառայության երեխայից սկսած, նույնիսկ ամենափոքրիկներից մինչև այն մարդիկ, որոնք կարող են հաճախել։ Հարցին, թե ինչ գանգատների դեպքում պետք է այցելել նյարդաբանին, բժիշկը պատասխանում է, որ դրանք բազմաթիվ են։ Այնուամենայնիվ նյարդաբան Ժորես Հարությունյանն առանձնացնում է գլխավորները. Գլխացավ, գլխապտույ, սրտխառնոց, փսխումներ, գիտակցության կորուստի նոպաններ, ցավեր ողնաշարի տարբեր հատվածներում, ցավեր ծայրանդամներում, յուրաքանչյուր գանգատը ունի իրեն համապատասխան ենթադրյալ շրջանը, որի արդյունքում մենք հետազոտում ենք և լաբորատոր տվյալով, մենք էստեղ ունենք շատ լավ ռինգեն հետազոտության ծառայություն։ Այսպիսով առողջապահական ևս մեկ ծառայություն, որից օգտվելու համար հիվանդները շատ հաճախ գումարներ են ծախսում և հասնում մայրաքաղաք, այնինչ մարզում, մասնավորապես մարզկենտրոն Վանաձորում, կարելի է այսպես ասած բժշկին հյուրընկալել, ոչ թե հասնել մայրաքաղաք։ Բժիշկը վստահեցնում է, որ մինչ օրս ոչ մի այցելու չի հեռացել առանց իր ունեցած խնդրի մասին հստակ պատկերացում կազմելու կամ լուծման ուղիներ իմանալու։ Առաջարկվում է ինչպես ճշգրիտ ախտորոշում, այնպես էլ բուժում։ Հայաստանի պայմաններում ունենք բոլոր հնարավոր դեղորայքային բուժման և գործիքային բուժման բոլոր մեթոդները, առաջարկում ենք։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ։ Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն այցելել են մարտի 8-ին ծնված կանանց, անակնկալ են մատուցել նաև ծերերի տան գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Հայաստանի Հանրապետական կուսակցության Լոռու մարզային կառույցում նախապատրաստական վերջին աշխատանքներն են։ Նվերները պատրաստ են, անակնկալներն էլ շուտով կգտնեն հասցեատերերին։ Մարտի 8-ի կին հոբելիարների համար տոնն իսկապես կրկնակի է։ Տիկին Ռուզանն օրինակ ասում է, որ իրեն այսօրն առաջին հերթին որպես հոբելիար են շնորհավորում։ Հետո ասում. Չէ, մարտի 8-ի կապակցությամբ առաջինն են հիշում, հետո նորից հիշողությունը լարում ու ասում, ամենամոտ մարդիկ ասում են, տոները շնորհավոր Տիկին Ռուզան։ Շատ, շատ շնորհակալություն բոլորից, մարտպետից և բոլոր նրանցից, ով հիշել է ինձ, շնորհակալ եմ շատ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական կուսակցության անակնկալը հասավ նաև Տիկին Ռուզաննային ու 4 տասնյակից ավելի այլ լոռեցի կանանց, ում համար մարզի ղեկավարի ու Հանրապետական կուսակցության նվերներն իսկական անակնկալ էր, ամենավառ պատասխանը հենց անկեղծ ուզմունքն էր։ Ձեզ ուզում եմ շնորհավորել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական կուսակցությունը ձեր ծննդյան կապակցությամբ և կարնանային այդ գեղեցիկ տոնի արդի ձեզ ցանկանում ենք հաջողություն, առողջություն և ընտանեկան ջերմություն։ Չէ, շնորհակալություն։ Շատ մերսի, շատ։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունից ենք, սա ձեզ, ձեր ծնունդը, ձեր մարդիս շնորհավորում ենք։ Սորա գալի բան, ոտ համտեր։ Սարս տեղ։ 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 Սարս տեղ
Հայաստանի մարզպետյան ուզում ենք շնորհավորենք, մենք Հայաստանի Հանրապետական կուսակցության երիտասարդներ ենք։ Ձեզ մաղթում ենք անհամար գաններ, թողարկ միշտ սրտում լինի, ջերմություն տաք բոլորին, որ Մարս կենտրոնի հեռու ու մոտիկ մարտի 8-ի հոբելյարները արժանացան ծաղկեփնջերի ու անակնկալ նվերների։ Գլխավորն ինչպես կազմակերպիչներն են ասում, օրն իսկապես կրկնակի դարձնելն է ու ամենակարևորը անակնկալներով լի։ Այսպես իսկական անակնկալախեղդ Մարս կենտրոնի փողոցներում երիտասարդ հանրապետականները շտապում են անակնկալի բերել լորեցի կանանց։ Շնորհավորում ենք ձեզ, ցանկանում ենք տադեկան ջերմություն, շատ ժպիտներ։ Դրան թակոցի ձայնից ու զանգից անակնկալի եկած կանայք հուզմունքից փոքրինչ նաև շփոթված էին, բայց դա չխանգարեց անակնկալը պետք է հասնի հասցեատիրոջը, թե կուզ ոչ թե դռնով, այլ պատուհանով։ Ուզում ենք շնորհավորել ձեզ ծերունդյան կապակցությամբ և գարնանային այս գեղեցիկ տանի կապակցությամբ Հայաստանի Հանրապետական կուսակցության լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Լուրջ բացեցին եւ լուսամուտից փոխանցեցինք մենք նվերը, չնայած դա սկզբից մի փոքր տարօրինակ էր, բայց երևի ամենագեղեցիկ տեսարանն էր այսօրվա։ Եվ բայց ամենաանակնկալը, այսպես ասած, որ կարող եմ ասել, որ եղել է այսօր առաջին բնակարանն է, երբ այցելեցինք եւ իսկապես անակնկալի եկավ, չսպասելով, որ իրեն կարող է շնորհավորել Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Երջանիկ պահեր։ Ուրախ տրամադրություն, տոնական մեծ էս պահը մի քիչ անսպասելի էր, ամեն դեպքում ձեզ ցանկանում ենք, որ մի ժպտակ ոչ մի անգամ չմտածեք պատի մասին ու այսօրը մի շատ լավ նշեք։ Շատ շնորհակալություն։ Ասում են համբերել է կանանց պարգևն է համբերատարությամբ, այս հարկի տակ աշխատում են բազմաթիվ կանայք։ Համբերությամբ ու սպասումով որդիական խնամքից հեռու Վանաձորի տարեցների տանն այսօր 5 տասնյակ տարեց է ապրում, որոնց թվում նաև կանայք, մայրեր, տատիկներ։ Մարզպետ Արթուր Նալբանդյանի և Հայաստանի Հանրապետական կուսակցության մշտական ուշադրության կենտրոնում է տարեցների տունը, այս անգամ ևս։ Տոնական միջոցառում հյուրասիրություն, նվերներ, ծաղկեփնջեր, որոնք դողացող ձեռքերում թրջվում էին արցունքներից։ Որոշվեց այսպես, որովհետև դա նախ եւ առաջ, ասեմ, լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությունն է։ Նա ցանկանում էր անակնկալ մատուցել առանց այն էլ մի քիչ խոցելի խավին, որոնք որ ընտանիքից դուրս են ապրում, բոլոր այն կանանց, ովքեր ապրում են տարեցների տանը։ Մենք այցելեցինք տարեցների տուն անակնկալ մատուցելու։ Հայաստանի Հանրապետական կուսակցության մարզային ներկայացուցիչները մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհավորական ուղերձն են ընթերցում։ Դե բացիկն էլ միանգամից իր տեղը գտավ տարեցների տանը՝ ի նշան լավագույն բարեկամների մշտական պատրաստակամության։ Նախաձեռնությունը հոգացել էր նաև տարեցների խնամքի մասին, նրանց հարդարանքի ու տոնական տեսքի։ Անմասն չէր նաև մշակութային հատվածը՝ երգ, պար ու ասմունք, ու նորից տարեցների օրը տոնական դարձնելու նպատակով։ Ամեն անգամ այստեղ հյուրերի սիրով են սպասում ու աչք պահում հաջորդ անգամներին, իսկ մարզի ղեկավարի ու Հայաստանի Հանրապետական կուսակցության նախաձեռնությունն ու այցը իսկական տոն դարձրեց նրանց օրը, խոստովանում են տատիկները։ Ուրախության չափ չկան առաջի հերթում, որ դուք մեզ հիշում եք ու այցելում եք։ Սպասեմ, բայց ուրախացա, հիշեցթող։ Իսկ ահա կազմակերպիչները խոստանում են, անակնկալներ դեռ շատ են լինելու, մշտապես շարունակական ու ոչ միայն տոնորերին։ Այս հարկի տակ իրենց ծերություն են անցկացնում 20-ից ավելի տատիկներ։ Օրվա համար գլխավոր մաղթանքը այն է, որ նրանք մշտապես առողջ լինեն, իսկ մարտի 8-ի գլխավոր մաղթանքը կարծես թե ամփոփվում է մեկ խոսքի մեջ, որ ոչ մի կին իր ծերությունը չանցկացնի որդիական խնամքից հեռու։ Այսպիսին էր այսօրվա մարտի 8-ը։ Մենք ևս միանում ենք հնչած բոլոր շնորհավորանքներին ու մաղթում կանացի երջանկություն, թող մարտի 8-ին ու ոչ միայն մարտի 8-ին բոլոր գարուններն օրերը բացվեն պայծառ տրամադրությամբ, ջերմությամբ ու սիրով լի։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այժմ օրվա արտակարգ դեպքերի մասին ճգնաժամային կառավարման կենտրոնից տվյալներ կհաղորդի Անի Հարությունյանը։ 911-ի օրագիրը հաջորդիվ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում գրանցված արտակարգ դեպքերի եւ պատահարների մասին կխոսենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։
ճգնաժամային կառավարման կենտրոնում այսօր մոտ 100 զանգ են գրանցել, որից 2-ը հերթեհի կանչեր, մի դեպքում 4 խոտածած գույթ էր այրվում, M7 միջպետական ավտոճանապարհի 14.0 կիլոմետրում մոտ 1000 քառակուսի մետր 4 խոտածած գույթ էր արվել, մյուսը Շիրակամոտ գյուղի սկզնամասում վագոն տնակ էր այրվել ամբողջությամբ, ինչպես նաև այսօր մեր մարզում կոնկրետ Ստեփանավան քաղաքում եւ մոտակա բնակավայրերում 3-4 բալանոց երկրաշարժ է գրանցվել, զոհեր տուժածներ, ավիրբացություններ չեն եղել։ Եղանակի մասին ինչ կասեք։ Առաջիկա օրերին սպասվում է առանձտեղումների եղանակ։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Օրվա շնորհավորանք Հալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյանից, օրվակինը վաստակավոր ուսուցչուհի Մելսիդա Մարանջյան, մոլորակի հավելվածում կանանց մեկամսյա շարունակվում է։ Սիրելի մայրեր, հարգելի կանայք եւ աղջիկներ, երջանկության, սիրո, ընտանեկան բարեկեցության ջերմ մաղթանքով սրտանց շնորհավորում եմ ձեզ կարնանային այս լուսավոր տոնի մարտի 8-ի կապակցությամբ։ Հայկինը փորձության պահեր շատ է ունեցել։ Տղամարդու հետ հավասարապես կիսել է թե դժվարությունը, թե դառնությունը, երբեք չկորցնելով հոգու վեհությունն ու կանացիությունը։ Ձեր կարևոր առաքելության շնորհիվ է հարատևում հայ ընտանիքի ավանդական ամրությունը, որը մեր պետականության հիմքն է։ Մեր պետականության կազմավորման ճանապարհին դուք կարողացաք դիմակայել բոլոր մարտահրավերներին, կարևոր ներդրում ունեցաք ազգի ճակատագրական հաղթանակների կերտման գործում։ Այսօր էլ դուք շարունակում եք նույն նվիրումով ձեր ավանդն ունենալ մատաղ սերնդի հայեցի դաստիարակության, պետության արժանի քաղաքացիների ձևավորման, ազգային արժեքների պահպանման գործում։ Սիրելի կանայք, թող այս կարնանային հիասքանչ տոնը ձեզ պարգևի բազում շնորհներ, մայրության բերկրանք, խաղաղ կյանք եւ երջանիկ օրեր, թող հարատև լինի ձեր հայրենաշեն գործունեությունը, ձեր կյանքի բոլոր օրերը թող լեցուն լինեն կարնանային գույներով, ջերմությամբ ու խինդով։ Կրկին շնորհավորում եմ ձեզ հիշարժան եւ գեղեցիկ կարնանային այս տոնի կապակցությամբ, մաղթում առողջություն, անսահման սեր, երջանկություն, կանացի հմայք, ժպիտ եւ ուրախություն։ Հալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյան։ Հայուհի գեղեցի այս բարդու շվակում, իմ հոգին գերեցի աչքերը երկնագում։ Ախ ինչու չես գալիս, ճամփած շատ պահեցի կարկաչող ջրերից, հողերը սահեցի։ Վաստակած հանգստի անցած ուսուցչուհի Մելսիդա Մարանջյանն է, լորացի է դարձել շատ պատահական այն ժամանակ կրթություն ստանալուց հետո արդեն դիպլոմ ստանալու համար, անհրաժեշտ էր 2 տարի աշխատել։ Ամուսնու հետ գործուղվեցին Ալավերդի ու այստեղ էլ մնացին, ամեն ինչ սկսվեց Ալավերդու 2-րդ դպրոցում։ Այստեղ մանկավարժի աշխատանքից բացի կինը հետագայում համատեղում է նաև ուսումնական գծով փոխտնօրենի աշխատանքը, հետո կարիերան շարունակում է Ալավերդու առաջին դպրոցում, այստեղ էլ նախ փոխտնօրեն, ապա նաև տնօրեն մինչև 2012 թվականը։ Այսպիսով Տիկին Մարանջյանը մանկավարժի կյանք է վարել 46 տարի։ Ասում է իր աշխատանքում ամենակարևորը այն է, որ սիրված է եղել աշակերտների կողմից, դրանից թանկ ու կարևոր բան կինը չի առանձնացնում։ Աշխատանքային տարիների ընթացքում միակ բանը, որից ես գոհացել եմ, դա այն է եղել, որ իմ աշակերտները երբևէ չեն մտածել, որ կարելի է ընկեր Մարանջյանի դասը խանգարել։ Ես դրանով ինձ շատ երջանիկ եմ զգացել ու մի տեսակ հեղինակությունը սկզբից է եկել։ Ասեմ, որ առաջին 5 ամիսները շատ դժվար են եղել ինձ համար, շատ, այնքան դժվար, որ լացս գալիս էր դասի ժամանակը։ Սպառողական հոգեբանությունը, հա, այս գնահատականն է տալիս Մարանջյանը, ասում է շատ բան է փոխվել, շատ արժեքներ բացակայում են, եւ որ ամենակարևորն է հայրենասիրությունն է պակասել, հույս ունի, որ վաղուց մոռացված հինը մի օր նորից կյանք կստանա։ Որպես ուսուցիչ ցավ եմ ապրում, որ նախկին սերունդը, 60-70-80-90-ական թվականների սերունդը չկա հիմա։ Հիմա այլ կերպ են երեխաները նայում կյանքին, մարդկանց, աշխարհին սպառողական հոգեբանությամբ։ Դա ինձ ցավ է պատճառում։
Հանգստի անցնելուց հետո կինը դպրոց գնալու քիչ առիթներ է ունեցել։ Ասում է շատ է կարոտել դպրոցը, հատկապես աշակերտների հետ շփվելու համար։ Երեխայի պես ցանկանում են նորից դպրոց գնալ, ինչու ոչ նորից զայրանալ աշակերտների վրա, մի խոսքով, նորից դասավանդել այդքան սիրելի առարկան՝ գրականությունը։ Կարոտում եք դպրոցը շատ։ Պատկերացրեք, երբեմ երազում 10 եմ տալիս։ Շատ եմ կարոտում դպրոցը։ Կարոտում եմ աշակերտներին, որոնք մինչև այլ ասենք կապը կա այդ, բայց ուզում եմ կենթանի դասարան մտնեմ, որ ինձ սպասեն, որ երեխաներին մեկի վրա մի քիչ նայեմ խեթ ու ինքը ամաչի, մեկին մոտենամ թաքուն շոյեմ, մեկի ականջին փսփսամ ինչու տնայինը չէ իր գրել, շատ եմ կարոտում դպրոցը։ Անցնելով արդեն կանանց տոներին, նախ լսում ենք Ալավերդիում սիրված ուսուցչուհու շնորհավորանքի խոսքը։ Նրա մաղթանքները շատ են, բայց գլխավորը, որ հայ կինը ապրի արժանապատիվ կյանքով։ Աշխարի բոլոր կանանց ցանկանում են, որ կանայք անհոգ արթնանան։ Արթնանան եւ այդ օրը մտածելու ոչինչ չունենան, հոգսեր չունենան, լինեն առողջ։ Ցանկանում եմ, որ այն կանայք, ովքեր սպասում են մայր դառնալու բերկրանքին, մայրանան, ովքեր մայրացել են, թող թորնիկներ ունենան, որ աշխարը մամուկների ծիծաղուժը պիտ լինի, որ օրը բացվի ուրախությամբ։ Շատ եմ ուզում, որ հայ կինը հատկապես չմտածի, որ այսօր ինչ եմ եփելու, ինչով եմ կերակրել ընտանիքս։ Շատ եմ ցանկանում, որ հայ կինը իր խեղճությունից դուրս գա։ Հետո Մարանջյանը նաև առանձնահատուկ շնորհավորում է իր մորը, ասում է նրան աշխարհում ամենաշատն է սիրում։ Իհարկե երկու որդի, երկու թոռնիկ ունի, նրանք շատ թանկ ու սիրելի են, բայց մորը ոչինչ ու ոչ ոք չի փոխարինի։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ արևի դեմ մի ճրակ, բայց արևի լույսի տակ երբ ցավեր եք ինձ բերում, հոգուս խավարն անհատակ այդ խեղճ ճրակն է ցրում, մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ գիշեր ու զոր արեքակ։ Հիմա տիկին Մարանջյանին այցելելու բուն պատճառի մասին Տրոյա կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությունն է, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի։ Կրեդոյի հիմնադիր տնօրենը կնոջ առաջարկում է նվերը խաղարկել, կինն էլ վիճում է, որ մինչ այդ հյուրերը իր պատրաստած գաթան համտեսեն, հետո կոմպրոմիս ու խաղարկություն, հյուրն կալողին բաժին է հասնում Լուսատու խանութ սրահի կողմից պատրաստած նվերը։ Ջախ։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն եք հանդես բերել։ Շատ լավ է, երբ որ դուք ընտրել եք մի ամսյակի համար 35 և յուրականչյուր մի օր իրեն տեսնի, սպասի և այլն, այսինքն տոն եք սարկել նրա համար։ Հիմա շատ հետաքրքիր մուտքեր, շատ հետաքրքիր անակնկալ։ Վայելում ենք կանանց ժպիտները, մենք տեսնում ենք նրանց տրամադրությունը, մենք տեսնում ենք, թե ինչ անակնկալի են գալիս կանայք, և տեսնում ենք կանանց մեկ այլ ամպլուայում, որ կինը տանը լրիվ ուրիշ կերպար է, ու բավականին հետաքրքիր է, որ ընտանիքում գործարար կանայք, գործունյա կանայք, աշխատող կանայք բավականին ջերմ են, նուրբ ու շատ զգացմունքային։ Ինձ դա զարմացրել է, հիացրել, և իհարկե ես շարունակելու եմ 30 օր շարունակ վայելել նրանց ժպիտները։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի երկրորդ օրը, առջևում է ևս 28 օր ու նույնքան անակնկալ։ Կրիստալ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Անակնկալների տեղատարապ նվիրված կանանց տոներին, մարտի 8-ից ապրիլի 7-ը երկու շաբթից կիրակի ամեն երեկո, Ֆորտունա մարզայինը ռոմանտիկ ֆիլմեր կնվիրի ամենակնքուշ և նրբազգաց արարածներին, բաց չթողնեք։ Իսկ այսօր մեր եթերում կլինի նոր սերիալի պրեմիերա։ Աբելի քույրը հեռուստասերիալն այսուհետ մեր եթերում կարող եք դիտել 21:40-ին, իսկ մեր հեռուստադիտողի կողմից արդեն սիրված վերջին հայրիկ սերիալը 22:20-ին։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։